Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում շարունակվում է Արցախի Հանրապետությունից Հայաստանի Հանրապետության տարածք ապօրինի կերպով հrazen փամփուշտներ, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ սարքեր ձեռքբերելու, իրացնելու, բահելու, փոխադրելու կամ կրելու դեպքերի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Նախաքննական մարմնի կազմից ձernարկված արտունավետ քննչական եւ այլ դատավարական գործողությունների, ինչպես նաեւ դրանց զուգահեռ իրականացված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների աշտից ապորինի ձերբերած եւ հայաստանի հանրապետություն ապորինի տեղափոխած եւս 1 անձի ինքնությունը Մասնավորապես քրյական գործի նախաքննությամբ կատարված հետագա քննչական եւ դատավարական ապացույցների բավարար համակցությունը ձերք ելվել առայն որ Արցախի հանրապետության ոստիկանության ոստիկան Խաշաթաղի շրջանային բաժնի պետի ծառայության գծով տեղակալ Ա.Բ.-ն, որպես ոստիկանության ծառայող, մասնակցելով Արցախի հանրապետության դեմ սկսված պատերազմական գործողություններին, մարտական տարբեր խնդիրներ լուծելու համար բազмиից սկենելով Ջրականի Ջաբրայելի տարածք, դերևս չբարձված հանգամանքներում ապորինի ձերքերել ռազմամթերք հանդիսացող փամփշտատուփ, թվով ն ռմ mm մմ դրամաչափի փամփուշտերով թվով 32 հատ փոքր դրամաչափի փամփուշտներ զենք մակրելու համար նախատեսված պարագաներ Օպտիկական սարքավորումներ, որսորդական հրացաններ, 227 հատ 7.62 mm մմ տրամաչափի փամփուշտներ, 1033 հատ 5.45 mm մմ տրամաչափի փամփուշտներ, 1 հատ նռնակ, հրազեն հանդիսացող ընդանուր թվով 45 հատ АК տեսակի տարբեր մոդելների ինքնաձիկներ։ Նշված ռազմամթերքը 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև նույն թվականի նոյեմբեր ամիսն անցած ժամանակահատվածում mass mass ապորինի փոխադրել եւ պահել է իր ցանոթ ՍԳ-ի Սյունիքի մարզի տեղ յուղում գտնվող բնակարանի օժանդակ կառույցներում դրանց մի մասը հետագայում իրացնելու նպատակով Իսկ շրջանառությունն արգելված իրերի միուս մասը ոստիկանության տվյալ ճորաбаժանման ծուցանիչները բարելավելու եւ ռեկովարացիոն կոգմից խրախուսանքների ու պարկեվադրումների արժանանալու խմբային շահերիից ելնելով ցանկացել է պատերազմի ավարտից հետո փոխանցել իր համար վստահելի քաղաքացիների նրանց համոզել կամ այլ եղանակով դրդել որเปզի վերջիններս դրանք ինքնակամ ներկայացնեն ոստիկանության տվյալ բաժին այն զևակերպելով որպես բացատրական աշխատանքների արդյունքում ինքնակամ հանձնված զենք զինամթերք ըստ այդմ նպատակ ունենալով արհեստ հովստիկանության տվյալ ծնորաբաշխման ծուսանիչները եւ հասարակության ու ղեկավարության մոտ ստեղծել ցարայողական պարտականությունները բਾਰੇ քիղճորեն կատարելու պատրանք անտեսելով նույն ժամանակահատվածում ընթացող թեժ մարտական գործողությունների մասնակիցների զենք զինամթերքով ապահոված լինելու օրհասական անդրաժեշտությունը Այսինքն, ռազմականության ծառայող ԱԲ-ն՝ uğակի դիտավորությամբ հանցանք կատարելու համար միջոցներ ձեռքբերելով, ինչպես նաև դիտավորությամբ այլ պայմաններ ստեղծելով նախապատրաստվել է անցնել իր պաշտոնեական լիազորությունները դիտավորությամբ կատարել այնպիսի գործողություններ, որոնք ակնհայտորեն դուրս էին գալու նրա լիազորությունների շրջանակից, ըստ էական վնաս պատճառելով պետության օրինական շահերին, սակայն այդ գործողություններն ավարտին չի կարողացել հասցնել իր կամքից անկախ հանգամանքներով, ապորինի ձերբերած եւ բահած մեծածավալ զանկերը հայտնաբերվել եւ զվելեն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից Ընդ որում նախաքննությամբ ձեռնարկված մեծածավալ քննչական եւ այլ դատավարական գործողությունների արդյունքում ապացույցների բավարար համակցությունը ձեռք բերվել առայն որ ԱԲ-ն իր կողմից ապորինի ձեռք բերած ԱԿ տեսակի ինքնաթիռներից երկուսը որոշակի գումարի դիմաց ապորինի իրացրել է իր ցանոց ՍԲ-ին ով իր հերթին հrazen հանդիսացող մեշված ինքնաթիռները փոխադրել եւ պահել է իր փաստացի բնակության վայր հանդիսացող բնակարանում որից հետո 2020 թվականի նոյեմբերի 3-ին յուրականչուր ինքնաթիռը 500-ից 600 ԱՄՆ-դ լար գումարով իրացնելու վերաբերյալ պայմանավորվածությունը ձեր կերել այլ անձի հետ Վերօգնյալ հանցավոր առարկները կատարելու համար ԱԲ-ն հանցանքի կատարման մեջ ցակած անմիջական կaskացանկի հիման վրա ձերբակալվելը եւ նրան մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235-րդ հոդվացի երկրորդ մասով եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 309-րդ հոդվացի առաջին մասով եւ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան։ Քրեական գործով շարունակում են ձեռնարկվել քրեադատավարական եւ օպերատիվ հետախուզական ակտիվ միջոց առումներ մարտի դաշտից ապորինի կերպով Հայաստանի Հանրապետության տարածք տեղափոխած հնարավոր այլ զենքերն ու զինամթերքները հայտնաբերելու եւ դրանում ներգրավված բոլոր անձանց նկատմամբ քրեական հետապնդումներ հարուցելու համար Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւս մեկ անգամ հորդորում է մարտերին մասնակցած եւ ռազմական գործողությունների ժամանակահատվածում կամ հրադադարի հաստատումից հետո իրենց այդ Հայաստանի Հանրապետության տարածք ապորինի փոխադրած եւ պահած զենք-զինամթերքը պայթուցիկ նյութերը կամ սարքերը ինքնակամ հանձնել իր ալմիներին, որպիսի գործողություններ նորենքով սահմանված կարգով հիմք կհանդիսանան անձին քրեական պատասխանատվությունից ազատելու համար։ Միաժամանակ պետական ծառայություն իրականացնող անձանց կոչ է արվում գործել օրինականության սկզբունքի անշեղ պահպանմամբ եւ զգուշացնում է, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից գործուն միջոցներ են ձեռնարկվելու յուրաքանչյուր նման դեպք հայտնաբերելու եւ մեгаոր անձնական նկատմամբ պատասխանատվության միջոցներ նախաձեռնելու ուղությամբ։ Ծանուցում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով։ Պարոն Վարչապետ Անցյալ տարեվերջին արձագանքելով ծեր Հայտարությանը արտահերտ ընտրություն անցկացնելու վերաբերյալ իմ գլխավորած քաղաքական ուժը Պատասխան հայտարարությամբ դրականորեն արձագանքեց ծեր հราวերին քննարկումների մասնակցելու մենք հանդիպեցինք դեկտեմբերի 30-ին, եթե չեմ սխալվում։ Խոսեցինք ընտրությունների գնալու մասին, առաջնահերթ քայլերի մասին, երկիրը ընտրություններին պատրաստելու մասին, ինչ որ առանձին քաղաքական ուժեր, որոնք անհամաձայն գտնվեցին արտահերտ ընտրության գնալու ազդել են ծեր ծեր քաղաքական ուժի այդ դրամատրությունների վրա։ Դուք էլ չգիտեմ ինչ ուսումնասիրության ուսումնասիրության հիմնվրա կայացրել եք որոշում, որ ես բahin նպատակահարմար չեն այդ ընդ ությունները։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ մարգինալ քաղաքական ուժերը, ծայրահեղ քաղաքական, այսպես շրջանակներ, խմբեր այդ տվում նաև այսօր ազգային ժողովը մեր հայտնվել ահաբեկչական անցյալ ունեցող ցուցակություններից մեկի ներկայացուցիչ ու էստեղ падգամավորների իզրահաբաչկոններներն էր ստուգում կամ ուզում էր հավաստիանալ, թե մենք ոնց ենք գալիս այստեղ աշխատանքի։ Այս պայմաններում նաև դժվար է կայունություն երկրում ապահովել եւ իշխանություններն էլ իրենց անկարողությունն են ամեն անգամ ցույց տալիս, որ այդ շրջանակները, որոնք ուժով Իշխանությունը տապալելու կոչեր են անթակույցանում, ուրեմն որևէ կերպ նրանց պատասխանատվության կանչելու մեխանիզմներ ստեղյության չեն գործադրվում։ Դատարաններն են շարունակում են իրենց դիրքավորմամբ պետության դեմ որոշումներ կայացնել։ Իդեպ ասեմ, որ անցյալ Շափաթ Եսնուբարաշեն քրյա կատարողական հիմնարկում էի, որտեղ Պաստորեն ազատ է արցակվել ազգային ժողովի նախագահի վրա հարցակում գործած շրջանակի վերջին կալանավորը այս մարտի քշրում են փողոցներում եւ menk'el ուրեմն այդ մարդկանց հետ նույն ազատությունն ենք ուրեմն կիսում Ա, ուզում եմ այս մասին խոսեք պարոն վարչապետ parzabanek ինչա տեղի ունեցել ինչի է փոխել ինչ, ինչ ուսմնասիրության արդյունքում են ձեր որոշումները այսպես ֆունդամենտալ փոփոխություն կրել և ինչպես եք պատկերացնում ստեղծված իրավիճակում հանգուցալուծումը շնորհակալ եմ պարոն վաբաժանյան հարցի համար մեր մտեցումները ֆունդամենտալ փոփոխություն չեն կրել մենք քաղաքական դաշտին առաջարկել ենք օրակարգ եւ ասել ենք որ այդ օրակարգի իր գործման համար առանցքային է խորթանական ուժերի դիկորոշումը ի՞նչ կզբանե Եվ խորթանական ուժերը մերժել են այդ առաջարկը, եւ մենք ասել ենք, որ հաշվի առնելով այս հանգամանքը, շاؤنակում ենք նույն են, կերպ առաջնորդվել նոեմբերի 18-ին հարաբերակված ճանապարհային քարտեզով։ Եվ անդորոմ այդ ընթացքում ես նախորդ անգամ այս հարցոպատասխանի ժամանակ ասել եմ, որ իմ քայլը խմբակցությունը, քանի որ այս պիսին է իրավիճակը, Իմ քայլը խմբակցույցն է հավաքվի եւ մենք միասին կայացնենք որոշում։ Վերլուծելով ստեղծված իրավիճակը հավաքվել ենք եւ վերլուծելով ստեղծված իրավիճակը կայացրել ենք որոշում։ Ուզում եմ ծայր աշհадրությունը հրաւիրել հետեւյալ փաստի վրա, որ մենք արտահերտ ընդդrunությունների առաջարկանում ենք որպես պայմանականորեն ասած հանգուցալուծում հնարավոր եւ բայց մի շարք ուժեր խորտանական ընտրությունների հանգամանքը առաջարկում է նա օկտագորձել որպես էսկալացիա եւ ապակայնացնող գործոն եւ նաեւ հարցեր է հնչում թե նախորդ նիստի ժամանակ թե ինչքանով ենք եւ քննարկում էր դա որ կառավարությունը չի վստահում իմ քայլը խմբակցանը եւ ամենատարբեր շարժումները այնտեղ ունենում մենք արձանագրեցինք որ կա ամուր խորտանական մեծամասնություն եւ, և, և մենք շարունակում ենք հարաբարակված ճանապարհային քարտեզի իրագործումը եւ ինչպես նախապես հայտարարվելա ճանապարհային քարտեզի իրագործման արդյունքները ամփոփելով կասենք որոշում նաեւ հետագա անելիքների վերաբերյալ ի՞նչ վերաբերում է դատական համակարգին, իրավակարգին, իրավակարգի ապահովանությանը եւ պահպանությանը Այդ թաֆի դրությունը անթերի չէ, բայց կարծում եմ նաև խորտանը եւ կառավարությունը իրենց վճռական քայլերով ցույց են տալիս, որ լիարժեքորեն, լիարժեքորեն եւ հետեւողական լուծելու են այն բոլոր բացերը, որոնք մինչեւ այժմ լուծված չեն։ Արձագանք։ Անvarcharapet վստահ եմ, որ չգիտեմ ինչ ուսումնասիրություններ են ցեզ եւ ձեր խմբակցությանը հանգեցրել այդ որոշման, որտեղ հարցը շատ ավելի խորքային քննարկումների մակարդակում է։ Ես վերջերս, օրինակ, Տավուշի մարզում էի, Ձեր հայրենի բնակավայրում գյուղերով սավանամերծ շրջում էի եւ մարդիկ կայունություն են ուզում եւ այդ կայունությունը պայմանավորում են հենց արդահերտ ընտրությունների անցկացմամբ եւ այá կարծում եմ կե վստա բայց գիտեմ որ ծեր ծերքիտական այդպես ուսումնասիրություններ եւ այդ ցանկությունները ձեզել են հասնում եւ կուզեմ որ պեսի որոշումը որ պիտի կայացվի այ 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 տակուս հունիսին եթե կամփոփեք ձեր ճանապարհային քարտեզի իրականացման հետ կապված հարցերը անպայմանորեն այդ քարտիկները, մեր հանրության քարտիկները, էլ տվում նաև հասարակական կազմակերպությունների, քաղաքացիական հասարակության, որ վերջերս հրաπαրած դժգոհություն ձեր խմբակցության կայացրած որոշման առիթով հաշվի կառնվեն։ Իվերջո հանրությունը ուսում է בורոշակեացում այս իրավիճակի, այո, ա, մենք իրողությունները հաշվի առնելով պիտի առաջ գնանք։ Մենք հստակ վերաբերմունք ունենք կոնկրետ քաղաքական շրջանակների, կոնկրետ ահաբեկչական, այսպես նկարտումներ ունեցող քաղաքական շրջանակների եւ ինչ որ կեր պիտի հանգուցալուծվի եւ արտահերտ ընտրությունները միակ միջոցն են նստեցված իրավիճակում առաջ գնալու։ Եվ դա կարող է լինել այս տարի, կարող է լինել հաջորդ տարի, բայց շատ կարևոր է որ մենք հստակ հանրությանը տեղեկացնենք, որ լինելու են այդ ընտրությունները, երբ են լինելու, որբեսի այդ կայունացումը այդ ընտրությունների թվականի շուրջ մենք կարողանանք ունենալ։ Գիտեք, մենք այս փուլում արձանագրել ենք մի բան, որ մենք արել ենք առաջարկ Եվ Արնովազեն խորթանական ուժերի կողմից այդ առաջարկը merjվել է եւ ոչ միայն խորթանական ուժերի կողմից։ Դդ Սա ինք մենք կազմանագրել։ Հետագա անելիքների վերաբերյալ մենք ունենք ճանապարհային քարտեզ եւ մեր հարաբարական ճանապարհային քարտեզով շարունակում ենք առաջնորդել եւ հարցական կարծիքը եւ մնացած բոլոր քարտիկները իհարկե կլսենք։ Եվ ընդունում եմ ձեր ասածը որ կարեւոր է քայնությունը եւ մենք ջանքեր գործադրում ենք քայնունությունը լիարժեք ապահովելու համար։ Շնորհակալություն։